Ողջույն բոլորին, այսօր ես ցույց կտամ, թե ինչպես կարելի է պատրաստել ամբրակապ պլաստիկերշից։ Դրա համար մեզ պետք է թղթի կտորի վրա գծել գոտի անման մի պատկեր, ահա այսպես։ Թղթից կտրում ենք մեր պատկերը։ Հետո պլաստիկե շիշ կտրում ենք ուղղանկյուն մի հատված, որի վրա սոսնտում ենք մեր թղթե պատկերը։ Հետո սկսում ենք կտրել պատկերի եզրերով, ահա այսպես։ Հետո ծակում ենք նախորոք գծված հատվածներում, ահա այսպես։ Ահա և վերջ, կարելի է կապել բազմազան լարեր, մանր, իրեր և այլն։ Մի մոռացեք բաժանորդագրվել ալիքին սեղմելը։